Գևորգ Սրբազանի հարցազրույցն էի նայում ՀՄԵԿ-ի տաղավարում։ Դու լուրջ եպիսկոպոս ես։ Էս ինչ մանկամտություն ա։ Գնաս հասնես ՀՄԵԿ-ի տաղավար։ Պետրոսի մոտ հյուր հերիք չի, էդ մեկ խարան։ Ու դու բամբասես քո վեհափառից, ով քեզ ուսանող ժամանակվանից պահե մեծացրել ա, հասցրել ա էսօրվան, հասցրել ա եպիսկոպոսի օրվան, Արարատյան թեմը կիսել ա, սարքել ա Մասեաց Սոտնեաց թեմ տվել ա քեզ։ Գևորգ Սրբազան, ո՞ւր է քո եղբայր Մկրտիչ Սրբազանը։ Էդ առանձին թեմա ա, լավ։ Մկրտիչ Սրբազանը դուրս կգա, կասես իրեն։ Եթե այսօր եպիսկոպոսն ա գնում ՀՄԵԿ-ի տաղավար ու բամբասում, թե բա ինձ զոռով ուղարկել են ցույցի, ես չէի ուզում։ Բա մենք էն դպիր, սարկավագ, քահանա, աբեղա կամ մնացածից էլ ի՞նչ ենք ուզում։ Դուք ուխտ եք արել Մայր Աթոռում։ Դուք ուխտ եք արել ու հավատարմության երդում եք տվել Մայր Աթոռին և Վեհափառին։ Ես, այո, ես էլ, ես իմ ուխտը պահում եմ, չնայած հանգամանքներին։ Բայց գնալ ՀՄԵԿ-ի տաղավար, բամբասել քո հոգևոր եղբայրներից, թե բա Մայր Աթոռում իմ դեմ կոմպրոմատներ են արվում, ֆեյքեր են պահում։ Մի օր ամեն ինչ ավարտվելու է, առաջ Աստված։